Հայաստանի ծանրամարտի ֆեդերացիան հրապարակել է մայիսի 2-ից 8-ը Եգիպտոսի Իսմայիլիա քաղաքում կայանալիք 2026 թվականի ծանրամարտի աշխարհի երիտասարդական առաջնությունում Հայաստանը ներկայացնող մարզիկների ցանկը։ Հայաստանի հավաքականը ներկայացված է 9 քաշային կարգում 10 ծանրորդով, 7-ը տղամարդկանց և 3-ը կանանց պայքարում։ Հայ ծանրորդները մրցահարթակում կլինեն մայիսի 3-ից։ Պայքարը կմեկնարկեն 65 կիլոգրամ քաշային ծանրորդները։ Մեր երկիրը այս քաշային կարգում կներկայացնի Արտուշ Գրիգորյանը։ 71 կիլոգրամ քաշային կարգում հանդես կգան Հովհաննես Հովհաննիսյանը և Նարեկ Գրիգորյանը։ 69 կիլոգրամ քաշային կարգում հանդես կգա Մերի Միսակյանը, 79 կիլոգրամ քաշային կարգ Նարեկ Մկրտչյան, 77 կիլոգրամ քաշային կանանց պայքարում հանդես կգա Աննա Ամրոյանը, ով օրեր առաջ Վրաստանի Բաթումի քաղաքում ավարտված Եվրոպայի առաջնությունում երկամարտի 220 կիլոգրամ արդյունքով զբաղեցրեց 14-րդ տեղը։ 86 կիլոգրամ քաշային կանանց պայքարում մրցահարթակը կզարդարի Էմմա Պողոսյանը։ Պողոսյանը Բաթումիում կայացած Եվրոպայի առաջնությունում երկամարտի 248 կիլոգրամ արդյունքով դարձավ հին աշխարհի չեմպիոն։ Մրցումային վերջին օրը մրցահարթակում կլինեն 110 և գերքաշային տղամարդիկ։ Հայաստանը կներկայացնի Գրիգոր Ղազարյանը, իսկ գերքաշային կարգում՝ Գագիկ Մկրտչյանը։